Հայաստանում տուն գնելու օրերը մոտենում են, բայց դեռ ժամանակ կա։ Մարտի 27, 28, 29-ին կայանալիք ու արդեն սպասված Տուն Էքսպո ցուցահանդես վաճառքից առաջ վերջին դետալներն են հղկվում, որ Տուն Էքսպոյում շահի եւ այցելուն, եւ կառուցապատողը։ Էքսպոյի կազմակերպիչ Big Projects-ն է առաջին անգամ ցուցահանդեսին ընդառաջ մասնակցող ընկերությունների համապատասխան թիմերի համար կրթական թրեյնինգ կազմակերպել։ Կգան, կլսեն, կկիսվեն ու կքննարկեն բոլոր խնդիրները, որ վերջնարդյունքում Տուն Էքսպոյից բոլորը գոհ մնան։ Շատ բան կա, որ մեր գործընկերները գիտեն ու շատ լավ են անում, բայց շատ ավելի շատ բան կա, որ չգիտեն, որ կարելի է անել, կամ մեկը անում է, մյուսը չի անում։ Սա փորձի փոխանակման ու պրոֆեսիոնալ արդեն եղած տվյալների հիման վրա նոր որոշումների կայացնելու համար է այս միջոցառումը։ Եկել ենք լսելու այն ինչը, որ չգիտենք, այն ինչը, որ գիտենք լավացնելու, միգուցե լրիվ նոր բաներ իմանալու համար, նոր ֆիշկաներ կունենանք, ինչ որ չէ, եւ իհարկե պարտներների հետ ծանոթանալու, ում հետ դեռ ծանոթ չենք, որովհետեւ ծանոթությունները դրանք ուղիղ դռներ են դեպի նոր հետաքրքիր ինչ-որ բաների։ Մենք առաջի անգամ ենք մասնակցում Տուն Էքսպոյին եւ վստահ ենք, որ էքսպոյին մասնակցելով ավելի ճանաչելիություն ձեռք կբերենք եւ հանդիպմանը մասնակցելով մեծ ակնկալիքներ ունենք, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ ներկայանալ։ Պրոդուկտի ներկայանալու կոնցեպտի եւ թիմի մասին է կրթական ինտերակտիվ քննարկումը։ Միջոցառումների կազմակերպման ու լավագույն արդյունքների գրանցման երեք փորձառու խոսնակներն են կարևոր կետերը նախանշում։ Ինչի համար ենք մենք այս ամեն ինչը արել, որպեսզի դուք ավելի ձեր համար լինի ավելի պատկերավոր, թե ինչու համար է այս ամեն ինչը կազմակերպվում։ Ամեն ինչը միայն էֆեկտիվության բարձրացման համար է։ Ցուցահանդեսի հաջողությունը պայմանավորող բոլոր փաստարկված կետերի մասին են պատմում խոսնակները, վստահեցնում՝ դրանք հաշվի առնող մասնակից ընկերությունների արդյունքները այս ցուցահանդես վաճառքում 50%-ով կգերազանցեն նախնական սպասելիքները։ Տուն Էքսպոյի մասնակցությունը ցանկացած ընկերության դա այն ճանապարհն է, այն մեխանիզմն է, որը բերում է վաճառքի։ Էկոնոմ դասի կառուցապատողը եւ պրեմիում կամ բիզնես դասի կառուցապատողը շատ տարբեր գործիքակազմով պիտի ներկայանան ցուցահանդեսին, կապ չունի, որ հարթակը մեկն է կամ այցելուները շատ են, բոլորի այցելուներն էլ գալիս են, բայց իրենք ամեն մեկը ունեն տարբեր կարևոր անելիքներ, տարբեր չեքլիստեր, որոնք մենք այսօր տալու ենք նրանց։ Լավագույն արդյունք գրանցելու բոլոր բանալիները կազմակերպիչները հանձնում են մասնակից ընկերություններին։ Լրացուցիչ չեքլիստ կուղարկեն որպես տնային աշխատանք։ Գիտելիքների ստուգում կանցկացնեն ու նոր կբացեն Տուն Էքսպո 2026-ի դռները բոլորի համար։ Տուն Էքսպոյին դեռ մեկ ամիս կա, Տուն Էքսպոն մարտի 27, 28, 29-ին է այս տարի տեղի ունենալու Meridian Expo կենտրոնում 11:00-ից մինչև 21:00 երեք օրերին ցուցահանդեսը գործելու է, դե չեմ ասում, որ այս օրերին անշարժ գույքի ողջ շուկան մեկ հարթակում է ներկայանում եւ միանգամից հնարավոր է տեսնել 30 հազարից ավել բնակարանի ընտրություն, ներդրումային գույքեր, ինչպես Հայաստանում, մարզերում, այնպես էլ արտերկրում։ Այնպես որ մարտի վերջին օրերին հնարավոր է հաճելին օգտակարի հետ համատեղել ու տան ձեռքբերման կյանքի ամենակարևոր որոշումներից մեկը կատարել վստահելի կառուցապատողների հետ եւ լավագույն պայմաններով։